Մարդու իրավունքների պաշտպանը վարույթ է սկսել ժառանգության փոխնախագահ Արմեն Մարտիրոսյանի հետ երեկ տեղի ունեցած միջադեպի առնչությամբ։ Եվ այդ վարքագիծը, որը դրսևորվել է առանձին ոստիկանների կողմից, առանձին անհատների, այդ թվում նաև Թեկնածուի նկատմամբ շատ մտահոգիչ է, և մենք մինչև վերջ հետաքննելու ենք ամեն մի կոնկրետ դեպքում ինչպիսին էր այդ գործողությունների իրավաչափությունը։ Բաղրամյան պողոտայում երեք ոստիկանների հետ բախման արդյունքում Արմեն Մարտիրոսյանը վնասվածք է ստացել ու տեղափոխվել ոստիկանության Արաբկիրի բաժին։ Բարգավաճ Հայաստան կուսակցության պատգամավոր Ստեփան Մարգարյանի կարծիքով նրա նկատմամբ ոստիկանության գործողությունները իսկապես ոչ իրավաչափ էին։ Ես տեսել եմ տեսագրություն, որտեղ նրան պարզապես ծեծում են 5-6 հոգով, ոչ թե տանում են, կարող էին տանել։ Իսկ Հայաստանի Հանրապետական կուսակցության պատգամավոր Արտակ Զաքարյանի համոզմամբ ոստիկանության գործողությունները լիովին իրավաչափ են եղել և բխել են օրենքի պահանջից։ Ինչը իմ կարծիքով մեր ընդդիմադիր գործընկերները խախտել են, համապատասխան եղել է նաև ոստիկանության արձագանք գործողությունները։ Նարինե Երիցյան, Հովսեփ Հովսեփյան, IPF.